Անձնական կյանքին առնչվող գաղտնի տեսագրությունների հրապարակման հարցն այսօր Ազգային ժողովի հանձնաժողովների համատեղ նիստում բարձրացրել է Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը, հետաքրքրվելով, թե արդյոք կառավարությունը պատրաստվում է լրացուցիչ միջոցներ հատկացնել անձնական տվյալների պաշտպանության ոլորտին և պահանջել է հստակ գնահատական ննջարաններում և բաղնիքում կատարված գաղտնի տեսագրությունների վերաբերյալ։ Ի պատասխան վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը և ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը դատապարտելի են որակել նման մեթոդները։ Վահե Հովհաննիսյանը նշել է, որ քննարկվում է անձնական տվյալների պաշտպանությամբ զբաղվող առանձին անկախ մարմին ստեղծելու հարցը, ինչի համար անհրաժեշտության դեպքում կհատկացվեն միջոցներ։ Դեռ ընդդիմադիր եղած ժամանակվանից դա վերաբերեր ընդդիմությանը, իշխանությանը, ես հրաժարվել եմ երբևէ այսպիսի մեթոդներով հրապարակված, արված հրապարակումները մեկնաբանել, որովհետև երբ որ դու սկսում ես այսպիսի երևույթները մեկնաբանել, դու պարարտ հող ես ստեղծում, որպեսզի դրանք հետագայում նույնպես շարունակվեն։ Եվ միանշանակ պետք է համապատասխան մարմինները և ատյանները միջոցներ ձեռնարկեն հետագայում նման երևույթները կանխելու համար։ Արդարադատության նախարարությունում այս ուղղությամբ կա առանձին մարմին, որը զբաղվում է անձնական տվյալների պաշտպանության հարցերով։ Սակայն կա առաջարկ ստեղծել առանձին անկախ մարմին, որի հետ կապված առանձին դրույթներ հենց վաղը քննարկվելու է վարչապետի գլխավորությամբ։